Արաքից զեկուցման համար հրավիրվում է Պաշտպանության և Անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, հարգելի պարոն Կորյուն Նահապետյան, հարգելի պարոն Նահապետյան, համեցեք։ Տեղեկացնեմ, որ ըստ ազգային ժողովի խորհրդի երեկվա որոշման հարցի տևողությունը մենք 60 րոպեից զեկավարացել ենք մինչև 90 րոպե։ Պարոն Փաշինյանի առաջարկով և միաձայն ընդունվել է։ Հարգելի խորհրդարան, ձեզ եմ ներկայացնում երկրորդ ընթերցմամբ քննարկվող զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի նախագծի վերաբերյալ ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի եզրակացությունը։ Ինչպես նշեցի, այս նախագիծը մենք ազգային ժողովում քննարկում ենք երկրորդ ընթերցմամբ և բնականաբար այս ընթերցմանը բնորոշ քննարկում պետք է ծավալվի ազգային ժողովում։ Ես չեմ պատրաստվում այս պահին ևս մեկ անգամ անդրադառնալ այս օրենքի նախագծի նպատակին, հիմնական կարգավորումներին, ակնկալվող արդյունքներին, քանի որ դրա մասին մենք հանգամանորեն խոսել ենք և ներկայացրել ենք առաջին ընթերցման քննարկման ժամանակ։ Եվ պարզ է, որ այս փուլում մենք պետք է անդրադառնանք այն առաջարկներին, ենթադրյալ առաջարկներին, որոնց կապակցությամբ հանձնաժողովը պետք է ունենար նաև իր դիրքորոշումը։ Ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունվել է հոկտեմբերի 27-ին, և այդ պահից սկսած երկշաբաթյա ժամկետում ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքին համապատասխան գրավոր առաջարկներ կարող էին ներկայացնել կառավարությունը, ազգային ժողովի խմբակցությունները և պատգամավորները շրջանառության մեջ դրված օրենքի նախագծի փոփոխված հոդվածների վերաբերյալ։ Սահմանված ժամկետում որևէ գրավոր առաջարկ չի ներկայացվել օրենքի նախագծի վերաբերյալ խմբակցությունների կողմից, հետևաբար այդ մասով պետք է ասեմ, որ մենք որևէ քննարկում չենք էլ կարող կազմակերպել։ Աշխատանքային կարգով հանձնաժողովում քննարկում է կազմակերպվել, ներկայացվել են գրավոր առաջարկներ, պաշտպանության նախարարության հետ համատեղ որոշակի աշխատանք է իրականացվել, և այս նախագծի կապակցությամբ ձեզ բաժանված անփոփատերտում դուք կարող եք տեսնել կառավարության կողմից ներկայացված առաջարկներ, ընդ որում այդ առաջարկների մի մասը ձևակերպվել է հենց հանձնաժողովում տեղի ունեցած աշխատանքային քննարկման արդյունքում։ Սա ընդհանուր առմամբ ընթացքի հետ կապված տեղեկություն, որպեսզի նաև գործընկերները կարողանան գնահատել, թե առաջին ընթերցումից հետո ինչ է տեղի ունեցել։ Ես ենթադրում եմ, որ հարակից զեկույցից հետո կլինեն ելույթներ, իհարկե շատ անհրաժեշտ կլիներ, որպեսզի խմբակցությունները, եթե ունեին նախնական դիրքորոշումներ, ապա ներկայացվեին դրանք սահմանված կարգով, և հանձնաժողովը հնարավորություն ունենար քննարկել և դրանց կապակցությամբ հրապարակել իր եզրակացությունը։ Այդ մասով բնականաբար մենք այս փուլում որևէ բան չեն կարող ասել։ Ինչ վերաբերում է այն առաջարկներին, որոնք ընդունվել են հանձնաժողովում և ներկայացվել են կառավարության կողմից, կուզենայի մի քանի կարևոր առաջարկներ այդուհանդերձ հնչեցնել։ Առաջինը վերաբերում է կառավարության որոշմամբ քաղաքացիներին տարկետում տալու հնարավորությանը։ Այդ հարցը մենք քննարկել ենք նաև խորհրդանական լսումների ժամանակ։ Բացարձակ իրավունք էր տրված կառավարությանը քաղաքացիների և քաղաքացիների առանձին կատեգորիաների տալ տարկետման իրավունք։ Մենք առաջարկել էինք, որպեսզի առավել հստակ սահմանվի, թե որ դեպքերում կառավարությունը կարող է ունենալ նման իրավունք և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տրամադրել տարկետում։ Գիտության, կրթության, մշակույթի, արվեստի, սպորտի բնագավառներում նշանակալի նվաճումներ ունեցող անձանց կառավարությունը կարող է տալ տարկետման իրավունք, և հստակեցվել են այն չափորոշիչները, որի արդյունքում կառավարությունը կարող է օգտվել իր տարկետման տալու իրավունքից։ Կատարվել են նաև մի շարք այլ փոփոխություններ, ինչպես ասացի, դա ամփոփաթերթում արտացոլված է, դուք կարող եք ծանոթանալ։ Կուզենայի անդրադառնալ կարճ այն հիմնական հարցադրմանը, որ առաջին ընթերցումից հետո ծավալվեց, հատկապես վերջին օրերին ավելի բուռն դրսևորումներ տեղի ունեցան, կապված ուսումնառության նպատակով տարկետման իրավունքի վերացման։ Ըստ էության չեն կարող ասել վերացվել այս իրավունքը, որովհետև առաջին ընթերցմամբ ընդունված նախագծում առավել հստակեցվել են չափորոշիչները, թե որ դեպքում ուսումնառությունը շարունակելու նպատակով տրվում է տարկետում։ Եվ ըստ էության այն հիմնական մտահոգությունը, որ զինվորական ծառայության կապակցությամբ այս նոր օրենսդրական կարգավորումները խաթարելու են կրթության և գիտության զարգացմանը, դրանք հիմնավոր չեն, դրա կապակցությամբ առաջին ընթերցման քննարկման ժամանակ առավել հանգամանելի ներկայացվել է դիրքորոշումը։ Մենք չպետք է հակադրություն դնենք զինված ուժերի արդյունավետ համալրման մի կողմից և մյուս կողմից կրթության և գիտության զարգացման հարցերում։
Մենք որևէ մտահոգություն այս մասով չենք տեսնում եւ մնում ենք այն նույն կարծիքին, սա հանձնաժողովի հավաքական դիրքորոշումն է, որ ներկայացված կարգավորումը հիմնավոր է։ Ինչ վերաբերում է կառավարության կողմից իրականացվող քաղաքականությանը, օրենքի ուժի մեջ մտնելուց հետո շատ անհրաժեշտ կլիներ, որպեսզի կառավարությունը խորհրդարանում եւ նաեւ հանձնաժողովի քննարկումների ժամանակ առավել բաց ներկայացներ, թե օրենքի ուժի մեջ մտնելուց հետո ինչպիսի քաղաքականություն իրականացվելու, որտեղ ներդրվելու են որոշակի գործընթացներ եւ այդ կապակցությամբ ուղղակի անհրաժեշտ կլիներ հենց այս փուլում անդրադառնալ այդ կարգավորումներին։ Հանձնաժողովի եզրակացությունը դրական է, կոչ եմ անում կողմ քվյարկել զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի նախարարին։ Շնորհակալություն, հարգելի պարոն Նահապետյան, հարգելի գործընկերներ, պարոն հարգելի պրոֆեսոր Վարդան Բաբկենի Բոստանջան ջան, դուք հիմա մտքերի փոխանակություն ենք իրականացնելու, ձեր բոլոր կարծիքները, մտահոգությունները, հարցերը կարող եք այստեղից հնչեցնել, նորմալ է։ Հարգելի բարեկամներ, մտքերի փոխանակության համար հերթագրում։